Մինչև 1944 թվականը գիտությանը հայտնի չէր գենոցիդ եզրը, որի հայկական համարժեքը ցեղասպանությունն է եւ մարդկությունը առավելապես օգտագործում էր կոտորածներ եւ ջարդեր եզրերը։ Ցեղասպանության բովանդակությունը սահմանվել է 1948 թվականի դեկտեմբերի 9-ի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 260-րդ բանաձևով համաձայն որի ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին կոնվենցիան սահմանում է, որ ցեղասպանությունը, անկախ նրանից, կատարվում է խաղաղ թե պատերազմական պայմաններում, հանցագործությունը, որը պայմանավորվող կողմերը պարտավորվում են կանխարգելել եւ պատժել այն կատարելու համար։ Շատերը ցեղասպանություն ասելով հասկանում են միայն որևէ խմբի սպանություն, սակայն ցեղասպանություն համարվող արարքների շրջանակը միայն դրանով չի սահմանափակվում։ Ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին կոնվենցիան սահմանում է, որ ցեղասպանություն նշանակում է հետեւյալ գործողություններից ցանկացածը՝ կատարված ազգային, էթնիկական, ցեղական կամ կրոնական որևէ խմբի, որպես այդպիսին լրիվ կամ մասնակի ոչնչացման մտադրությամբ։ Այդ խմբի անդամների սպանությունը, այդ խմբի անդամներին մարմնական լուրջ վնասվածքներ կամ մտավոր վնաս պատճառելը, որևէ խմբի համար կյանքի այնպիսի պայմանների միտումնավոր ստեղծումը, որոնք ուղղված են նրա լրիվ կամ մասնակի ֆիզիկական ոչնչացմանը, այդ խմբի միջավայրում մանկացնությունը կանխելուն միտված միջոցների իրականացումը, երեխաների բռնի փոխանցումը մարդկային մի խմբից մյուսին։ Այսինքն, որպեսզի վերոնշյալ արարքներից որևէ մեկը որակվի որպես ցեղասպանություն, անհրաժեշտ է որևէ խմբի լրիվ կամ մասնակի ոչնչացման հատուկ մտադրության առկայություն։ Հակառակ դեպքում տվյալ արարքները կորակվեն միայն որպես ջարդեր եւ կոտորածներ, բայց ոչ ցեղասպանություն։ Վերը թվարկված որևէ արարք կատարած անձինք ենթակա են պատժի, անկախ այն հանգամանքից, նրանք սահմանադրությամբ պատասխանատու ղեկավարներ են, թե պաշտոնատար կամ մասնավոր անձինք։ Ի կատարումն այս նորմի, կոնվենցիան ստորագրած բոլոր պետություններն իրենց օրենսդրությամբ քրեականացրել են ցեղասպանությունը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համաձայն ցեղասպանությունը պատժվում է ազատազրկմամբ 14-ից 20 տարի ժամկետով կամ ցմահ ազատազրկմամբ։